Հետաքրքիր է, այս խնդիրը կարող է շրջանցել ակտիվ սպորտային կամ գրագետ կյանք վարած մարդկանց, թե միևնույնն է այն կարող է յուրաքանչյուրին սպառնալ։ Ենթադրենք սպորտսմենների դեպքում սա որքանով է քիչ արտահայտված ընթանում է եւ ակտիվ կենսակերպով ապրող եւ ակտիվ սեռական կյանքով ապրող տղամարդկանց մոտ ավելի հազվադեպ է հանդիպում, ավելի թեթև է ընթանում։ Այսինքն շագանակագեղձի այն բոլոր վարժությունները, այն կենսակերպը, սնունդը, որոնք որ նպաստում են շագանակագեղձի առողջությանը, այդ բոլորը նպաստում են նաև ավելի դանդաղ աճին, ավելի թեթև գանգատների նույնիսկ աճի դեպքում։ Հետազոտություն կա, որ ամսվա մեջ 21 ու ավել անգամ սեռական հարաբերություն ունեցող տղամարդկանց մոտ չարորակ ուռուցքների հավանականությունը բավականին ցածր է։ Դա տարիքային Նույնիսկ տարիքային։ Այո, Խոսքը գնում է կյանք ոչ թե մենակ մեծ տարիքում ակտիվ սեռական կյանքի մասին, այլ երիտասարդությունից Այո, միջին տարիքից սկսած։ Ընդհանրապես ակտիվ սեռական կյանքի մասին։ Այո։